να σου βγει δεν τόσο καραβάλλο. Բանահատական ունեցել վարած ֆուտբոլային դիվանագիտության եւ այս կառավարության վարած հայ-թուրքական գործընթացի առանցքային տարբերությունները։ Գիտեք, կարծում եմ, որ Սամվել Վարմանյանը մեծ գործ է կատարել։ Արդեն իսկ երբ նվերել է Սամվելը, ես կարծում եմ 1-2 օրվա ընթացքում կարդամ, բայց ես չեմ կասկածել երբեք Սամվել Վարմանյանի ոչ հիշողության վրա, ոչ ունակությունների դեպքերը, այսպես ոնց որ ներքի մի ինչ որ համակարգով նկարահանելու, այնուհետև գրի առնելու այդ դեպքերը, կարծում եմ, որ շատ շատերը կտեսնեն տարբերությունը, և լավ կլինի, որ ես այդ տարբերությունների մասին չխոսեմ, այլ խոսեն մասնագետները։ Իսկ զուտ պատկերավոր կարող եմ ասել հետևյալը, տարբերությունը հետևյալում է, որ մեր ժամանակ ֆուտբոլային դիվանագիտության ընթացքում մեր ուղարկած գնդակը մնաց Թուրքիայի դաշտում, իսկ սրանց վարած այդ դիվանագիտության ընթացքում ցավոք սրտի թուրքական բայրակտարները հայտնվեցին մեր երկրում, սա է տարբերությունը։ Ինչ կտա ստեղծված իրավիճակում Հայաստանին Թուրքիայի հետ հարաբերությունների կարգավորումը եւ ինչ կխլի Հայաստանից։ Ես չգիտեմ, թե ինչ կտա, որովհետեւ շատ բան է խառնվել։ Անկեղծ ասած, այն ժամանակ մեր նպատակը ոչ թե Թուրքիայի հետ ճանապարհների բացումն էր, կամ տնտեսական ինչ-որ նպատակներ ունեինք հիմնական, մեր հիմնական նպատակը Հայաստանի անվտանգությունն ապահովելն էր, մեր ցանկությունն էր, որպեսզի Թուրքիային հեռու պահեն գոնե բացահայտ ռազմական աջակցություն ցույց տալուց Ադրբեջանը, և պարզ է, չէ, եթե մի սկզբունքային որոշում ես կայացնում, ապա ինքդ քո ներսում հաշվարկում ես, եթե ստացվի, ինչ է լինելու օգուտը, չստացվի, ինչ է լինելու օգուտը։ Ես կարծում եմ, որ նույնիսկ չստացվելու պարագայը մենք բավական օգուտներ քաղեցինք, որտեղ միջազգային հանրությունը համոզվեց, որ հարաբերությունների բացակայության պատճառը մենք չենք։ Իսկ թե հիմա ինչ կտա, չգիտեմ, նայած թե ինչ են բանակցում, մենք մեր ոնե բանակցային պատետը հրապարակել էինք, դուք տեղյակ եք իրակ ինչի մասին են բանակցում, ինչ են խոսում և այլը։ Ուրիշ բան, եթե նսպես ասեմ, հաճախ կրկնում են, որ առանց նախապայմանների է, տնշուշուտ կրկնում են, որ հանկարծ չմոռանան, էլի, բայց մենք ինչ գիտենք առանց նախապայմանների է, թե նախապայմաններով, որտեղ ուրիշ հայտարարություններ են ինչ։ Նախագահ, այդ հասունիցի ժամանակ